Առաջին դասարանցիների համընդհանուր գրանցումը կսկսվի մայիսի 22-ին, առավոտյան ժամը 9-ից և կտևի մինչև հունիսի 17-ը ներառյալ։ Վրաստանի կրթության, գիտության, երիտասարդության նախարարության տեղեկությամբ գրանցումն իրականացվելու է կրթության կառավարման տեղեկատվական համակարգի պաշտոնական կայքում։ Նրանց տեղեկությամբ երեխայի գրանցումն իրականացվում է ծնողի կամ օրինական ներկայացուցչի կողմից։ Էլեկտրոնային եղանակով գրանցված աշակերտի ընդունման համար անհրաժեշտ փաստաթղթերի ներկայացումը դպրոցներում տեղի կունենա հունիսի 18-ից 27-ը ներառյալ։ Եթե փաստաթղթերը սահմանված ժամկետում չեն ներկայացվում, գրանցումը ավտոմատ կերպով չեղարկվում է, նշված է նախարարության հաղորդագրության մեջ։ Առաջին դասարան ընդունվելու համար անհրաժեշտ փաստաթղթերն են. օրինական ներկայացուցչի կողմից ներկայացված դիմում, որը պետք է պարունակի ներկայացուցչի բնակության հասցեն և հեռախոսահամարը, և պետք է համապատասխանի Վրաստանի ընդհանուր վարչական օրենսգրքի 78-րդ հոդվածով սահմանված պահանջներին։ Ներկայացուցչի անձնագրի պատճեն, բնակության իրավունքի փաստաթղթի պատճեն, եթե կա, երեխայի ծննդյան վկայականի կամ անձը հաստատող փաստաթղթի պատճեն կամ բնակության իրավունքի փաստաթուղթ, եթե կա։ Արտասահմանյան լեզվով ներկայացված փաստաթղթերին պետք է կցվի վրացերեն թարգմանություն՝ Վրաստանի օրենսդրությամբ սահմանված կարգով։